հիշողություն անենք, հարգել տղեքին։ Դուք ձեր ճանապարհը, մենք էլ մեր ճանապարհը։ Ոնց ձեր նպատակն է, մեր նպատակը։ Այնա որ պիտի մենք հաղթենք ու կհաղթենք։ Մենք չենք պարտվե, հաղթելու ենք ու հաղթող ենք միացան։ Հետո բոլորս ունենք մի բռուսկ։ Չունեմ էլ ասելու բան, ժողովուրդ ջան։ Խնդրում եմ, թողեք մենք մեր գործողությունը անենք։ Ձեր շքանշանի պատմությունը կպատմեք։ Որը։ Սա Արցախի։ Որը պատմեմ, որը ինչքան ունենք պատմելու, չունենք ասելու։ Չունեմ ասելու։ Չեն կռվել, դրա համար մենք ով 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 չի կռվել։ Այդ դուք եք ասում չեն կռվել։ Ով։ Ասողները, ասողները գլուխ պատով են տվել։ Այսքան բան կարամ ասեմ։ Այսքան զոհեր որ տվեցինք, դրանք ով են։ Ուր են։ Կան վիրավոր, կան զոհ։ Չունենք ասելու բան, կներեք ժողովուրդ ջան։ Հակոբյան ասաց 11,000 դասալիք է եղել եւ զոհերը արցախյան պատերազմում հանուն Չեմ կարա պատասխանեմ, չեմ կարա, կներեք, չեմ կարա պատասխանեմ, քան որ մի քիչ հուզված եմ, մի քիչ հուզված եմ, ես որ մեր լավագույն հերոսները զոհվեցին, մենք այսօր կանք, ու մեր հերոսներին պիտի հիշենք, ու ամեն տարի այցելում ենք այստեղ, շնորհակալություն եմ հայտնում, որ դուք այսպես լրագրողներդ ներկայացնում եք, ավել պակաս բաներ չկերեք, ավել պակաս մենք ոչ քաղաքական հարցով ենք զբաղվում, մենք միայն վայրենի զինվորական ծառայության մեջ ենք։ Բայց չեք կարծում, որ ձեզ էլ է վիրավորել ինչ որ տեղ նայել։ Ինչ ուզում են ասեն, մեռած մարդու հետևից են շատ բաներ խոսում։ Պրոֆեսիոնալ բանակ ունենալու իշխանության նկրտումների մասին ինչ կա։ Բանակը շատ լավ բանակ է։ Հիմա առաջարկում են գումարի դիմաց ժամկետ կրճատել։ Ատեստավորում է մասնակցեց, եթե որ մարդը գաղափարն է, նա կծառայի իր պետության մեջ, իր ազգի համար։ Իսկ եթե կրթություն չունի, եթե որ գաղափար չունի, նա ոնց կարա լինի զինվոր։ Ոնց կարա։ Դուք ասում եք կռվելու ենք, հետ ենք բերելու, բայց Նիկոլ Փաշինյանը ասում է սահմանազատված հատվածներից այն կողմ չպետք է խրամատներ լինեն եւ դա մեր պայմանն է։ Մեր վարչապետը հարգելիս շատ լավ բաներ ասեմ։ Ինչքան զոհեր տվեցինք, ինչքան կորուստներ տվեցինք, բավական է։ Բայց կռվելու ենք հետ։ Բայց ինչի պարտվեցին ձեր կարծիքով։ Մենք չենք պարտվել։ Հա, չենք պարտվել։ Մենք չենք պարտվել, ով ասում որ մենք պարտվել ենք։ Մեր գլխում է։ Դե ով պարտվել է, թող նա։ Ով է պարտվել։ Իսկ ինչ ենք հաղթանակել։ Ով որ նրանք են կանում պարտված ենք, չունենք ասելու բան։ Լավ գնացինք, մեզի կներեք։